Դուք ասում եք, որ Կտրիչ Ներսիսյանը զավակ ունի։ Դուք հենց նոր, խնդրում եմ նկատել, որ ընդդիմությունը հաստատեց, որ Կտրիչ Ներսիսյանը ունի զավակ եւ դա իրանց համար ընդունելի է։ Կտրիչ Ներսիսյանը ունի զավակ եւ դա իրանց համար ընդունելի է։ Լավ, հերիք ա։ Հերիք ա, հարգելի գործընկերներ։ Շարունակեք, տիկին Ղազարյան։ Ես առաջարկում եմ, որպեսզի դուք միանաք մեր նորոգման օրակարգին։ Քաղաքացիական պայմանագիրը, անսալով Ռուբեն Ռուբինյանի թեմայի մեջ մնալու կոչին, քննարկում էր կաթողիկոսի հետ կապված հարցը։ Հետո Բրավո! Քննարկում էր կաթողիկոսի հետ կապված հարցը։ Շատ լավ, եկեք խաղանք այս խաղը։ Քննարկում էր կաթողիկոսի հետ կապված հարցը։ Քննարկում էր կաթողիկոսի հետ կապված հարցը։ Ամենայն հայոց կաթողիկոսը Գարեգին երկրորդն է։ Ինձ թվում է հերիք ա, հարգելի գործընկերներ, շարունակեք, տիկին Վարդանյան։ Եվ սիրելի հայրենակիցներ, ներողություն, մանկապարտեզի նախապատրաստական կուրսի հերթական բանին ներկա Տիկին Վարդանյան, ներողություն, ներողություն, տիկին Վարդանյան, ես ձեզ հորդորում եմ մնալ կոռեկտության սահմաններում, այստեղ բոլորը շատերը երիտասարդ են, բայց ոչ ոք մանկապարտեզից չի, այդ թվում ձեր խմբակցությունում, եւ ես ձեզ հորդորում եմ մնալ կոռեկտության սահմաններում։ Շարունակեք ձեր ելույթը։ Շարունակեք ձեր ելույթը։ Կթողեք շարունակեմ։